Գյումրին Հայաստանի հյուսիսային կենտրոնն է։ Քաղաք, որի պատմությունը չափվում է ոչ թե տարիներով, այլ արժեքներով։ Գյումրին հիանալի օրինակ է ցույց տալու համար արվեստ, արհեստ եւ հումոր։ Այստեղ ծնվել են հայկական քաղաքային կենցաղի առանձնահատուկ ձևը, որտեղ կավից, տուֆից եւ խարտոցից ծնվում է արվեստ։ Գյումրին եղել է լուսավորության ու կրթության օջախ։ Այստեղ են ծնվել երաժիշտներ, ճարտարապետներ, մտածողներ, ովքեր իրենց գործով դուրս են եկել քաղաքի սահմաններից։ Շատ ստեղծագործ և աշխատասեր ժողովուրդ են եղել, և իրենց աշխատանքները դարձել են Գյումրու մշակույթի մեծ մասը։ 1988 թվականի երկրաշարժից հետո Գյումրին վերածնունդ ապրեց։ Եվ Գյումրու մշակույթը ցույց տվեց, որ այն ոչ միայն ունակ է վերակենդանացնել մեկ մարդու, այլ մի ամբողջ քաղաք։ Տոնը լինի ուժի, հույսի և զարգացման նոր սկիզբ։ Շնորհավոր տոնդ, Գյումրի։ Ես հպարտ եմ, որ գյումրեցի եմ։